44-օրյա պատերազմի ընթացքում մենք ունեցել ենք 11,000 դասալիք, զինվորական, կամավոր, սպա եւ այլն։ Դուք պարտվել եք, դուք լեկտիություն ունեք մի հատ խոսելու այս ժողովրդին հազարներով ջահելներին պարկասրած հողիտակ, ասում եք դուք փախնող ժողովուրդ եք։ Այսինքն այս սրիկաները հլը հերիք չի մեզ տարել են պարտության, մի հատ էլ այս ազգից կերտում են դասալիք, վախկոտ, փախնող։ Դուք ո՞նց էիք պատկերացնում Նիկոլ Փաշինյան դասալիքը, պետք է ղեկավարի պատերազմը մենք հաղթենք, կամ Արայիկ Հարությունյանը։ Այդ շոումենները, որ գնում էին սուրճ էին խոմ առաջնագծում, բայնորերին թո ասեն ժողովուրդ ջան, պրոբլեմ կա, փախտել են առաջնագծից, բայց ի՞նչ նշանակում փախել։ Դրոնը անօթաչու սարքը վերևից գալիս է, այնտեղ կանգնած լինի 200 հոգի թե 10 հոգի, 200-ն են մահանալու կամ 10-ը, եթե վերևից եկավ հրթիռը, ու դուք հիմար չեք։ Բարև ձեզ, արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես ես զրուցում եմ Նաիրե Օխիկյանի հետ, շնորհակալ պան Օխիկյան, մեր հավելնություններով համար։ Արցախում ճգնաժամային վիճակ է, Հայաստանն էլ վիճակը լավ չէ, եւ այս ֆոնին իշխանությունները, որոնք ամեն տարի Սփյուռքին խնդրում են օգնել եւ մեծ շոու են անում դրա արդյունքում, միայն 10-11 միլիոն դոլար գումար են հավաքում ամբողջ Սփյուռքից, որոշում են գայացրել եւ ըստ էության արդեն կյանքի են կոչում այդ որոշումը, 23 միլիոն դոլար են ծախսում ամերիկյան 3 աստղ Հայաստան բերելու վրա։ Ու թվերը իհարկե ուրճացված են, այնտեղ անպատկերացնելի ծախսեր են գրված, որոնք անհնար է պատկերացնել, թե ինչպես են անում։ Սա փողերի լվացման կամ ատկատի, չգիտեմ, դասական ճանապարհ է, ինչ են անում իշխանը, ում է պետք է համերգել։ Մեկը գիտեմ, մյուս երկուսով չեն։ Ջենիֆեր Լոպեսը 9 միլիոն դոլար, յորթա եսը չգիտեմ, 7-2 միլիոն դոլար արդեն։ Մեկը հայտնի է իր նարկոբիզնեսով, Snoop Dogg-ի մասին է խոսքը, մյուսը հայտնի է իր մարմնի բարեմաստություններով, երրորդը, չգիտեմ, երբ կասեք իմանամ ինչով է հայտնի, երևի թուրքական այսպես քարոշությամբ հայտնի կլինի, թուրք կլինի, ենթադրում եմ։ Ես ձեզ հետ համամիտ եմ, որ այո, այստեղ կարող է լինել շատ մեծ հավանականությամբ փողերի լվացում, անավանդ այս իշխանությունները այդ գործում բավական հաջողակ են։ Չէ, ներողություն, ես ինչ եմ դա ասում, որովհետև ես ինքս որպես անհատ քաղաքացի միշտ կազմակերպության հետ կապվել եմ, Snoop Dogg-ին հոնորարը ընդամենը 200 հազար էին առաջարկում վճարել, իսկ մնացած 5 միլիոն 800 հազարը հասկանալի չի լինելու։ Երբ որ մարդիկ պիտի փախչեն Հայաստանից, պիտի շատ փողով փախչեն, չէ՞, հո բան չեն անի, ասենք 2-3 միլիոն դոլար չեն վերցնի իրենց հետ, պիտի տարբեր միջոցներ գործադրեն, հիմա մեկին ուղարկում են դեսպան Ֆրանսիայում, մեկին ուղարկում, ի դեպ Նիկոլ Փաշինյանը սիրում ասել օդում կախված լուրերով, Ալեն Սիմոնյանը փորձում է գնալ Ֆրանսիայում Հայաստանի դեսպան, և եթե այդ լուրերը ճիշտ են, ապա ես հասկանում եմ, թե ինչի համար է։ Ինչու էս պաշտոնը թողնում են, անվտանգությունն է իրական։ Կամ Գուրգեն Արսենյանի մասին խոսակցություններ են տարածվել, որ պիտի ուղարկեն Ռուսաստանում Հայաստանի դեսպան։ Բավական դա աշխարհում ընդունված, միայն Հայաստանում չէ, աշխարհում ընդունված փորձ է, երբ որ իշխանությունները արդեն տապալվում են իրենց առանցքային գործիչներին, հատկապես նրանց, ովքեր ավելի շատ հանցանքներ են գործել եւ երկրում եթե մնան միանշանակ իրենք խստագույն պատժի կարժանանան, այդ մարդկանց սկզբում ուղարկում են ինչ որ երկրում դեսպան, հետո այդ երկրից իրենք կամ այդ երկրում են մնում կամ այլ երկիր են տեղափոխվում, սկզբում դիվանագիտական անձեռնմխելիությունից օգտվելով, հետագայում ուղղակի ենթարկվելով դիվանագիտական լոկալիտիսի, դա դիվանագիտական բառապաշարի մեջ է, չեն վերադառնում իրենց երկիր, ստանում են քաղաքական ապաստան, ստանում են քաղաքացիություն եւ այլն եւ այլն, եւ մնում են։ Հիմա ենթադրում եմ, եթե ճիշտ է Ալեն Սիմոնյանի Ֆրանսիա գնալու, դեսպան գնալու ձգտումը, ապա Ալեն Սիմոնյանը այնտեղից կամ կստանա Ֆրանսիայի քաղաքացիություն, երբ Հայաստանում լինի իշխանապողություն, իսկ Հայաստանում դուք էլ գիտեք, որ կլինի իշխանապողություն, եւ այդ օրերը ավելի ու ավելի են մոտենում, ես կասեի իրական հեղափոխություն, ոչ թե 18 թվականի նման խեղկատակություն, այլ իրականում իրական հեղափոխություն։ Այդ պայմաններում հասկանում եք, չէ՞, որ բոլոր դավաճանները, բոլոր հանցագործները օրենքի ամբողջ խստությամբ պիտի պատժվեն։ Մնում է սպասել Նիկոլ Փաշինյանը, երբ է ինքն իրեն Կանադայում դեսպան նշանակելու։ Չէ, ինքը այդ պահին ուղղակի կփախչի կառավարական օթանավով, այստեղ կթողի իր բոլոր մանկլավիկներին,
voroș nașarărneri, în martie, ofcăr, sir caravarman jamanac, gorcelen, bolor teșa că hanțanknere, bolor în jorța când lezbo vasat pură căta, e pataha când ce vor, hima arten, căpeia când voroș martie, porțumen espes, xohanuțain, cap hastatel, îndimuțian het, e irenț, anmer cusuțiune, tuițtal, vor teșe că e ես ինչ եմ արել դա նիկոլ։ Բժշկական միջամտություն չի եղել։ Բայց գիտեք, կարվի։ Էդ էլ կարվի։ Պարոն Հովկյան, դուք այս ինֆորմացիան ասում եք իրականում ինձ համար անսպասելի ինֆորմացիա, նախ Ալեն Սիմոնյանի պահը, երկրորդը որ այսպես խոհանոցային կապեր են փորձում հաստատել ընդդիմության հետ։ Ինչու՞, Նիկոլ Փաշինյանը։ Անձամբ ինձ հետ էլ են փորձել հաստատել։ Ինչու՞, ինչ են ասում։ Եվ փորձել են այսպես ակնարկել, թե գիտեք, հա, մենք կասկածներ ունենք, որ դավաճանություն եղել է, ասում են, բա որ դու ԿՊ-յական ես, ավականի ես, չեմ ասում նախարար, բայց նախարարին մոտ կանգնած մարդիկ, մարդիկ, ովքեր ազդեցիկ են, հա, համայնքապետ եւ այլն, ասում են, հա, ես կասկածներ ունեմ, որ դավաճանություն եղել է, բայց դեռ ուզում եմ համոզվել, որ հետո նոր իրենց դեմ դուրս գալ, այնպես որ վաղ մյուսօր դուք որ ջարդեք Նիկոլ Փաշինյանի քաղաքական ողնաշարը, խնդրում եմ հաշվի առեք, որ ես իրենց չեմ մասնակցել իրենց հանցանքներին։ Դրուցը սա ուղղակի ապա իրենց ապահովագրում։ Դե բայց իմ ասածն էլ դա է, իրենց ապահովագրում են իմանալով, որ շատ քիչ է մնացել Նիկոլ Փաշինյանի քաղաքական այս ավազակախմբին։ Բայց մյուս կողմից մենք տեսնում Նիկոլ Փաշինյանին ոչ մի բան առերևույթ կարծեք թե չի սպառնում։ Մարդը հանգստանում է այնինչ ասում է։ Դուք տեսել եք մարդը ոնց է մեռնում իրականում։ Չէ, չեմ հասցրել։ Ես տեսել եմ եւ ոչ մեկ անգամ։ Հատկապես երբ որ հոգեվարքի մեջ է լինում մարդը, ուրեմն շատ ծանր է իր վիճակը ինչ որ մի փուլում, հետո խաղաղվում, հանգստանում է, սկսում է հանգիստ շնչել, կողքի մարդկանց թվում է թե կարգավորվեց արդեն, մարդուն ոչինչ չի սպառնում, բայց դա այդ մարդու վերջին շունչն է։ Եվ երբ խաղաղվում է մի քանի րոպե, ինքը հանգիստ շնչում է, դրանից անմիջապես հետո շունչը փչում է։ Հիմա ես կարծում եմ, որ այս փուլը, երբ որ թվում է, թե Նիկոլ Փաշինյանի քաղաքական ավազակախմբին ոչինչ չի սպառնում, ես կարծում եմ իրենց համար դա արդեն քաղաքական հոգեվարքն է։ Շատ լավ, տեսեք, պարոն Հովկյան, դուք էլ բազմաթիվ անգամներ խոսել եք, ես էլ եմ դրա մասին խոսել, բայց այնուամենայնիվ կարծում եմ, էլի առիթ կա դրա մասին խոսելու։ Ընդդիմության դաշտում կան գործիչներ, գուցե նաև խմբեր, որոնք այնպես չի, որ կապ չունեն Նիկոլ Փաշինյանի հետ, որոնք այնպես չի, որ մեղավոր չեն, որ այս երկրի հետ այսպիսի իրադարձություններ են տեղ ունենում։ Եթե Նիկոլ Փաշինյանի ավարտը մոտ է, ապա դա ուղիղ նշանակում է, որ Նիկոլիզմի կամ Հայաստանի անկման ավարտն էլ է մոտ, որովհետև որոշ ուժեր կան, որոնց նայում ես, եթե իրենց հաջողվի գալ իշխանության, Փաշինյանին փոխարինողներ, չեմ կարծում շատ բան փոխվի։ Ես համամիտ եմ ձեզ հետ։ Գիտեք, այսօր էլ այդ մասին մտածում էի, որ մեր ընդդիմության մեջ ընդհանրապես գլոբալ առումով վերցրած եւ անհատական վերցրած, խնդիրն այն է, որ ընդդիմության մեծագույն հատվածը իր անգործությունը կապում է ժողովրդի հետ, անգործության, իր իսկ անգործության համար մեղադրում է ժողովրդին։ Այսինքն, եթե ինքը չի կարողացել ճիշտ լավ համոզել ժողովրդին, ապա ժողովուրդն է մեղավոր։ Եթե ինքը չի կարողացել վստահություն ներշնչել ժողովրդի մոտ, ապա ժողովուրդն է մեղավոր։ Եթե ինքը չի կարողացել համախմբվել եւ մեկ մեծ ուժով գնալ օրինակ ընտրությունների, չի կարողացել ճիշտ տեղին թիրախային հարվածներ հասցնել իշխանությանը, ապա ժողովուրդն է մեղավոր, բայց այդպես չի։ Ես ինչու եմ այսքան փորձում հերրից գալ։ Ժողովուրդը հավաքական առումով հանճարեղ է, ինչքան էլ որ մեր ընդդիմության տարբեր հատվածներ փորձեն ժողովրդին մեղադրել տարբեր բաների համար, ժողովուրդը գլոբալ հավաքական առումով հանճարեղ է։ Եվ ժողովուրդը մեկ հիմնական հարց է տալիս. լավ, մենք Նիկոլին դուրս եկանք, հերացրին, ուղարկեցին գրողի ծոցը, ուղարկեցին դժողք, պարզ է, որ դժողքից բացի ուրիշտեղ չի սպասում Նիկոլին, բայց հետո ինչ է լինելու, ով է գալու։ Գիտեք, չէ՞, հայտնի հայկական ասույթը, առածը, երբ ասում է, որ երբ մի թագավոր եկավ եւ սպանեց կնոջ բոլոր զավակներին, կինը վերջում սկսեց աղոթել այդ թագավորի համար, երբ թագավորը հարցրեց, ես սպանեցի քո բոլոր զավակներին, ինչու՞ ես աղոթում ինձ համար, ասաց,
Քո հայրն էլ էր սպանել իմ հարազատներին, քո պապն էլ էր սպանել իմ հարազատներին, բայց ես բոլորին անիծում էի եւ նրանք մեռնում էին եւ գալիս էր նրանից ավելի վատը։ Հիմա ես վախենում եմ անիծեմ դու մեռնես եւ քեզնից ավելի վատը գա։ Հիմի մեր ժողովուրդը հենց այդ վիճակում է, այսինքն մարդիկ մտածում են, բա որ մենք անիծենք Նիկոլին եւ Նիկոլը ոչնչանա, բա որ ավելի վատը գա։ Այստեղ է խնդիրը։ Այո, այսօր ընդդիմության մեջ կան ուժեր, ասեմ, անհատներ, ասեմ, կուսակցություններ, ասեմ, որոնք Նիկոլից ավելի վատն են, նույնիսկ եթե Նիկոլի կողքին չեն։ Եվ քանի դեռ մեր ընդդիմադիր դաշտում կա եսակենտրոնություն եւ չեն կարողանում իրենց եսը, իրենց անհատական ցանկությունները ստորադասել ազգային պետական շահին, հավաքական շահին, պարզ է, որ ավելի վատն են լինելու, քան Նիկոլը։ Ցավոք սրտի կա այդ խնդիրը, բայց ես հույս ունեմ, որ Երևանի ապագա ընտրություններում սեպտեմբերին սպասվող այնուամենայնիվ մի քանի իրական ընդդիմադիր ուժեր կկարողանան իրենց մեջ կոտրել այդ ամբիցիաները եւ մեկ ընդհանուր ճակատով մասնակցել։ Եթե անգամ չկարողանան մեկ ընդհանուր ճակատով էլ մասնակցել, ի վերջո Երևանի ավական ու Երևանի քաղաքապետի ընտրությունները առանցքային են, շրջադարձային են լինելու եւ դրանից է կախված լինելու, թե ինչ կլինի հետագայում։ Ես որոշակի ինֆորմացիա ունեմ, որ Նիկոլ Փաշինյանը իր արևմտյան տերերի հետ պայմանավորվել է, որ Երևանի քաղաքապետի ընտրությունների արդյունքներից կախված կորոշվի նաեւ իր քաղաքական ապագան։ Այսինքն, եթե իրենք հաջողության հասնեն, եթե ԿՊ-ն հաջողության հասնի Երևանի քաղաքապետի ընտրություններում, ամենայն հավանականությամբ Նիկոլ Փաշինյանը կգնա նոր արտահերթ ընտրությունների խորհրդարանական եւ կփորձի եւս 5 տարի նոր խորհրդարան, բնականաբար իր մանկլավիկներով, իր արբանյակներով հանդերձ։ Եւ բնականաբար եւս 5-6 տարով Հայաստանը կշարունակի գահավիժել անդունդ, մինչեւ անդունդի վերջ, այդ ընթացքում էլ կձևավորվի մի բանանային հանրապետություն, որն էլ արդեն գիտեք իր հետևանքները ինչ կլինեն։ Այսինքն, հետևաբար Երևանի քաղաքապետի ընտրությունները առանցքային ճակատագրական նշանակություն ունեն մեր երկրի ապագայի համար։ Տեսեք, մենք տեսնում ենք Երևանի քաղաքապետի ընտրություններին ինչքան ուժեր են մասնակից դարձել ելքդաշինքից, Նիկոլ Փաշինյանի գործընկերներից։ Եթե Փաշինյանին հաջողվի քաղաքական դաշտ ձևավորել նոր, այսինքն նոր անդիմությամբ, դուք ասում եք, որ վտանգը, որ եւս 5 տարի կերկարաձգի իր իշխանությունը, բայց կան տեղեկություններ, օրինակ, որ Նիկոլ Փաշինյանին արևմուտքից համոզում են գնալ նոր ընտրությունների առանց Երևանի արդյունքները նայելու եւ ոչ թե ձևավորել նոր քաղաքական դաշտ, այլ նոր ծրագրով, ի վերջո քաղաքացական պայմանագիրը 21 թվականի ծրագրում չի եղել Արցախի անձնումը, նոր ծրագրով գնալ ընտրությունների։ Այս պարագայում ինչ պետք է անի ընդդիմությունը։ Գնալ այդ ընտրություններին, չգիտեմ, կրկնել 21-ի սխալները, թե չգնալ, չգիտեմ, գնալ հեղափոխական ճանապարհով։ Ես կարծում եմ, որ քանի դեռ ընդդիմությունը չի կարողացել իր համար գտնել պայքարի այն միջոցը, որով կկարողանա գաղափարապես աշխատել ժողովրդի հետ, իսկ ցավոք սրտի մեր ընդդիմությունը հիմնականում գաղափարապես չի աշխատում, որպեսզի կարողանանք մենք լուծել խնդիրը, պիտի ախտորոշում տանք, չէ՞, ճիշտ ախտորոշում տանք։ Ցավոք սրտի մեր ընդդիմության հիմնական հատվածը գաղափարական առումով չէ, որ աշխատում է հանրության հետ, այլ աշխատում է, սրանք մեր մարդիկ են, նրանք մեր մարդիկ են, այս մարդկանց հետ փորձենք աշխատել, բայց այն մարդիկ, ովքեր ոչ մեր մարդիկ են, ոչ Նիկոլի մարդիկ են եւ հոգնել են ամեն ինչից, իսկ իրենք մեծամասնություն են կազմում, ավելի քան 50%, չէ՞, վերջին ընտրությունը դա ցույց տվեց, այդ մարդկանց հետ պիտի աշխատել, որովհետեւ նրանք Նիկոլ չեն, ու որպեսի դառնան քո աջակիցը, դու պիտի գաղափարապես աշխատես նրանց հետ, ոչ թե նրանց ասես զանգով, փորձես ասել, գիտես, եկեք ինձ ընտրեք, չի լինի այդպես։ Նիկոլ Փաշինյանի հաջողության հիմնական գրավականը այն է, որ նա սատանիզմ է քարոզում մարդկանց։ Ինչու եմ ասում սատանիզմ, որովհետև երբ որ դու մարդկանց ասում ես ջարդենք, փշրենք, կոտրենք, բոլորից խլենք, հանձնենք Արցախը եւ այլն եւ այլն, իսկ հիմա ի՞նչ են անում, ճիշտ է, իրենց 21 թվականի քարոշչության մեջ չկար հանձնենք Արցախը, բայց հետագայում իրենք դա ասում են, չէ՞, եւ մցրել են մարդկանց ուղեղները։ Հիմա մեր խնդիրն է գաղափարապես հակադրենք այլ բան, ազգայինը հակադրենք, հայրենականը հակադրենք, պետականը հակադրենք, ոչ թե թշնամականը։ Ձեր հարցին ավելի կոնկրետ, այո, ես չեմ
zarmana, iete, imanam, tăial ciunem, baiți lucunec. Or, are mult că Nicolin Hamozum e genal într-o ciunneri, baiți scarțumem, dar Nicolin Perkelu e Nicolin Uaki, herasne luca, ca când aștepți herasne lucaile. Or, vete, caloren orinac, Nicolin Poharen într-o ciunneri, dițuc, ișhamțiam berele, Edmond Marukianin, orinac e hamar, iștar beliciu. Eu este în cănoci avut cneri arată pe ca gorții din el. Tu și aruna chețichim hosca arten. Așa că niște arbeluțiuni. Are mult chi hamar. Iete ireng năpata cu ne n-ai pe anel. Vor miserica im pohen miuri sărica iov. Ai tămum naiv, iete gaim pe si șanțiun. Vor revoci vendeta chiriaca nasni, vor chiriaca în heta când nuțiun chiriaca nasni, vor mega vor ne rincă pat și parze ce mi ta să tari heto, joortnel, că morana vor iegele hanța gortuțiun, dava cea nuțiun, e valen, e valen, e valen. Ai simt că în hima hântir ca ai tăvum Nicol Pașiniani comis, eu voș mi-ai nici papa neri comis, ai le venți Nicol Pașiniani comis. Hântir ca ir anzin, ir căpăin herațnel, baiți apahov herațnel. Empes heranal vor nore ca ușă, ce linii ira ca nazga în ușă. Dre hamar hima tasnere cu sacțiun, dar și încă ce masna acțiun avea ca nu întruțiun nerin. Tasnere chit este maximum ciorsin ca lucre masel vor ira ca nandimuțiune. Mănațața este, este numele Nicol Pașiniani și urmează. Ați resursele ișhanuțan zerchine. Ha, e spahin ișhanuțan zerchine. Nici pe zjor timp bațatrel, ori ai sujeri în petca antrel. Da, ca hvațe arten en ujeriți, ofker iracan în dimuțiune. Ofker iracan în dimuțiune. E petca anchech, iracan numai anchech hosel. Ite, haia că vedea hața zernuțiune. Ce? E for iracan ați numeș stora grehava, că e himael hajor puline în cancel. Ինչու եմ դա հիշում։ Մենք ինչ մի կարևոր բան էինք իրականացնում։ Շատ-շատ իշխանությունը հիշում է, ինչպեսի ակտիվ հակակարողություն էր տանում, իբր թե հայակովեն պատերազմ է հրահրում, իբր թե հայակովեն էսպես, այնպես, հիշում եք այդ ամեն ինչը։ Ինչ արեցինք մենք։ Պարզ է, չէ՞, որ ամբողջ ռեսուրսը իշխանության ձեռքին էր եւ տեղեկատվական դաշտը հմեկը, որ ձեր իմ վճարած հարկերով է սնվում, չէ՞, ապրում, հմեկը իրականացնում էր ակտիվ հակակարողություն հայակվեի օրենսդրական, սահմանադրական իրավունքի դեմ։ Մենք սկսեցինք մարդկանց հետ խոսել ամենակարևորը, անկեղծորեն, ազնվորեն, բաց տեքստով, նստել, խոսել հանրության հետ։ Եվ դա տվեց իր արդյունքը։ Նախատեսված 2 ամսվա փոխարեն մենք 1 ամսվա ընթացքում հավաքեցինք 58,000 ստորագրություն։ Ու եթե շարունակվեր եւս 1 ամիս, վստահ եմ, որ կհավաքեինք ոչ թե 58,000, այլ 100,000 եւ ավել ստորագրություն, որովհետեւ արդեն սկսել էր թափանիվը նոր ուժ հավաքել։ Հիմա ինչու դա հիշեցի։ Անկեղծություն, անկեղծ եւ ազնիվ խոսակցություն հանրության հետ։ Հիմա այն իրական ընդդիմադիր ուժերը, որոնք ձևավորվել են եւ մասնակցում են Երևանի քաղաքապետի ընտրություններին, պիտի անկեղծ խոսեն մարդկանց հետ։ Լավը լավ ասեն, վատը վատ ասեն եւ երբեք չասեն բաներ, գիտեք, մեզ ոչ թե բորցեն նախքին անարդարությունները կոծկելով խոսել ներկա անարդարությունը։ Իհարկե, եթե որտե մարդիկ ապրել են, չէ՞, գիտեն, որ եղել է անդրակաշարք, մարդիկ ապրել են, գիտեն, որ եղել են Ով չգիտի, որ նախկինների օրոք եղել է եւ թալան, եւ ընտրակաշարք, եւ խուլիգանություն։ Եթե որ դու դա հերքում ես, մարդիկ արդեն սկսում են չհավատալ քո այսօրվա թալանի մասին խոսքը։ Իհարկե, առավել եւս որ տարիներ շարունակ ակտիվ այդ քարոշչությունը կատարվել է, մի բան պատմեմ, հենց երեկ է տեղի ունեցել։ Հերոստատեսիան մի ֆիլմ կար, կոչվում է Նախնիների կանչը։ Մի շան մասին է։ Ուրեմն խոսում եմ, շատ լավ ֆիլմ է։ Բովանդակությունը չպատմեմ, կարևոր չի, սովորական սոցիալական ֆիլմ է, շան հավատարմության մասին, որը իր նախնիների, այսինքն գայլերի, շների այդ կանչով է գնում։ Իմ մեկին պատմում եմ, չիմանալով, որ այս մարդը հոգով Նիկոլական է, եւ ասում եմ, շատ լավ ֆիլմ է, անպայման կնայես, ասած, ի՞նչ հա կոչվում նախկինների կանչը, ասի նախկինների կանչը, եթե որոնես, Ռոբերտ Քոչայան ցույց կտա, Սերժ Սարգսյան ցույց կտա, Լևոն Տեր-Պետրոսյան ցույց կտա, դու գրի նախնիների կանչը։ Այսինքն տեսեք, մարդկանց մեջ այնքան են մտցրել այդ նախկիններ, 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 իսկ հասարակության այն տգետ զանգվածը, որը չի տարբերում նախկինը նախնիներից, ինչ է անում, շատ հաճախ լսած կլինեք, ասում են, նախնիներն են մեղավոր, չգիտեմ ես ինչի համար, բացատրում ես այդ տխմար, նախնինը, նախնին, օրինակ, Հայկ Նահապետն է, նախնին Տիգրան Մեծն է, իսկ նախկինը
Օրինակ նախկին իշխանությունները, այս իշխանությունները Տիգրան Մեծինել են ուղիղ մեղադրել։ Դե այս իշխանությունները, ասես եթե այդքան հող չգրավվեր, այդքան չենք հանձնել։ Այս իշխանությունները, դիգիտեք, սրանք անցել են բոլոր տեսակի մարզմի սահմանները։ Ուրեմն 1950-ականներին Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչության նախկին պետ Ալան Դալեսը մի զեկույց է գրել, որտեղ շատ հստակ կետարկե թվարկում է այն, ինչ հիմա անում է Նիկոլ Փաշինյանը իր ավազակախմբով։ Հետո իհարկե ամերիկացիները ասացին, որ դա սուտ է, այդպեսի զեկույց չի եղել եւ այլն, բայց առանց կրակ ծուխ չի լինում, չէ՞։ Այնտեղ շատ պարզ ասում է դուք հնարավորինս, եթե ուզում եք կործանել ժողովրդին, եթե ուզում եք ժողովրդի մեջ տարածել այլասերում եւ այլն, դուք ինչ արեք։ Դուք մարդկանց ամենամարազմատիկ, ամենաանլուրջ, ամենատխմար բաները տարածեք մարդկանց մեջ եւ մարդիկ կհավատան ձեզ։ Դուք մարդկանց մեջ տարածեք թմրանյութեր, որպեսի մարդիկ խելագարվեն, որպեսի մարդիկ դառնան, տարածեք այլասերում, տարածեք, չգիտեմ, ամենավատ բաները, ամենավատ բարքերը տարածեք եւ մարդկանց սկսեք սովորեցնել դրան։ Եվ տեսեք, թե դուք ինչքան երկար կկառավարեք։ Հիմա եթե նայում ենք, նույն բանը անում է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Այս մարդիկ ոչ մի հեծանիվ չեն հորինել։ Այդ մենք ենք, պիտի մենք մեր սխալները ճիշտ ընկալենք։ Այդ մենք ենք, որ Նիկոլ Փաշինյանի դեմ արդյունավետ պայքարի միջոցներ չենք փորձում օգտագործել։ Դե փորձում ենք հեծանիվ հորինել։ Դե փորձում ենք հեծանիվ հորինել, կամ ասենք, կներեք, էլի, պարզ ասեմ, շատ չգնամ այստեղ այնտեղ։ Երբ որ Ռոբերտ Քոչարյանը չի շփվում մարդկանց հետ, իսկ չի շփվում մարդկանց հետ, եւ սպասում են, որ պիտի մարդիկ Ռոբերտ Քոչարյանին սիրեն, այդպես չի լինում։ Երբ որ Սերժ Սարգսյանը իր կողքին պահում է, հիմա էլի գիտեմ, հանրապետականները պիտի ինձ սկսեն հայհոյել, բայց եթե իր կողքին պահում է Սաշիկին, Լիսկային եւ մյուսներին, պարզ է, չէ՞ որ ժողովուրդը պիտի խուսափի իրենցից։ Հանրապետականների մեջ կան շատ ազնիվ դեմքեր։ Եր մի բանը ինքն իր կողքին է մնում։ Բայց հանրապետականների մեջ կան չէ՞ շատ ազնիվ եւ չվարկաբեկված դեմքեր։ Փոխանակ այդ մարդկանց առաջին պլան տանեն։ Փոխանակ Ռոբերտ Քոչարյանը սկսի խոսել ժողովրդի հետ։ Իրենք սպասում են, որ ժողովուրդը պիտի գա իրենց դուրը, այդպես չի լինում։ Փոխանակ, օրինակ, դաշնակցությունը, որի մեջ շատ-շատ-շատ կան իմ ընկերներից, շատ-շատ, դրա համար են ինձ ասում դաշնակցական, որտեղ իմ ընկերների մեծ մասը դաշնակցական են, բայց ես սկսակցական չեմ եւ ոչ էլ դաշնակցական եմ։ Բայց դաշնակցությունը փոխանակ հավատարիմ իր սկզբունքներին, իր տված երթմանը, պատժի դավաճաններին, փոխանակ սփյուռքում զբաղվի, այդ դաշնակցականների համար դժվար բան է մի ալիևին չես օգացնել։ Կարծում եմ, չէ։ Եվ դրանով իրեն կհերոսանան, ոչ թե այստեղ նստած մենակ խոսեն, որ էս է վատ, էն է վատ, չգիտեմ ինչ եւ այլն։ Ասածս այն է, որ ժողովուրդը պիտի տեսնի գործողություն, ժողովուրդը պիտի տեսնի անկեղծություն եւ ազնվություն։ Եթե դա չի տեսնում, եթե տեսնում է անգործություն, իսկ կներեք, մենք պիտի մեր սխալները տեսնենք։ Եթե ընդդիմությունը անգործություն է ցուցաբերում եւ բավարարվում է միայն խոսելով, երբեք իշխանություն չի վերցնելու։ Շնորհակալ եմ, պարոն Օքյան։ Ես եմ շնորհակալ։ Ես շեշտում զրուցում եի Նաիրի Օքյանից, տեսնում կհանդիպենք։